98 աստիճաններով սանդուղքի, որ 2014-ին հիմնանորոգվել է քաղաքապետանի միջոցներով և խորհրդային շրջանի բետոն է, այժմ չօգտագործվող աղպակույտի վերածված 142 աստիճանով սանդուղքի միջև սարալանջը կարճ ժամկետում առանց մեծ միջոցների կարող է դառնալ թաղամասի հյուսիս-հարավ Կասկադի մեխը։ Կրթական պարտեզի 4 կողմերը շրջանագծով և հետիոտն և հեծանվուղով հետաքրքիր հուսալի կապող հանգույցը պուրակ։ Սարալանջի հյուսիսային պարիսպը, որ առաջացել է ավտո տնակների պատերի գծից, 2016-ի բանգլադեշյան նկարչական երրորդ պլեների գլխավոր ակցիայի առարկան դառնա։ Բանգլադեշում մի սարալանջ կար, 1 հեկտար էր, 30 տարի ավերակ էր։ Որոշեցինք նորմալ բանի վերածել բնակիչների միջոցով։ Մենք պետք է մաքրենք անջրպետները, պատնեշները, պարիսները, բետոնը, մայթեզրերը։ Մենք աղբից պիտի ազատենք մեր բնակավայրը, ու որպես բնակիչներ մենք հողը պիտի ազատագրենք սովետական ասֆալտից, բետոնից, մայթեզրերից։ Այս ամեն ինձ համար տոն է, և դա անում ենք որպես կրթական ծրագիր, այն էլ Մխիթար Սևաստացի կրթարանի սաների հետ։